հարգելի հանդիսական մեծարգո հյուրեր, այսօր երաշտական դպրոցի սաների և միասին կազմակերպել ենք տարեմոտի համերգ, նվիրված Հայազգի աշխարհարչակ մեծ Շանսոնյե Շարոն Ազնավուրին։ Շանսոնյեի մեծ կորուստը չէր կարող ծանր չանրադառնալ Հայազգի վրա։ Ինոցմինդայի երաժշտական դպրոցում կայացավ Շարոն Ազնավուրի շտակին նվիրված երեկո։ Երեկոյի ընթացքում ուչեցին աշխարհարչակ Շանսոնյեի երգերը։ Ներկաները համերգի սկզբից մինչ ավարտը քարտեզությամբ ընկնդրեցին Մեցայի մեծ գործերը։ Միջոցառումը կազմակերպել էր դպրոցի ուսուցչուհի Սաթեն Իկովանիսյանը։ Ընդգրկված էին բոլոր դասարներից աշակերտներ։ Ազնավուրը հազարից ավելի երկերի հեղինակ է ամերկներով հանդես է եկել աշխարհի գրեթե բոլոր լավագույն համերգասրահներում։ Նրա երկերի սկավառակները թողարկվել են միլիոնավոր օրինակներով բանաստեղծություններ թարգմանվել և լույս են տեսել առանձին գրքերով։ Եղանկող կկատարի Անահիտ Ծառուկյանը։ Hier encore, j'avais pas tant, je gaspille le temps, en fion la règle.
Ազնավուրն աշնանցել է Ֆրանսիայի բարձրագույն պետական պարգևների ամերիկյան Times հանդեսի հարցման համաձայն Ազնավուրը ճանաչվել է դարի արվեստագետ։ 2008 թվականից Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, Գյումրիում կանգնեցված է նրա արձանը։ Ազնավուրի անունը կոչվում Երևանի հրապարակներից մեկը։ Պարգևատրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գրիգոր Լուսավորիչ Չքանշանով, Հայաստանի ազգային հերոսի կոչումը ստացել 2004 թվականին։ Պարգևատրվել է նաև Հայրենիքի Չքանշանով։ Բայց ամենից շատ ամեծ կապ ունի մեր հողու ջրի հետ։ Շանսոնիայի հայրը միջնացավել է Վրաստանի Ախալցիխի քաղաքում։ Thank you.
Ազնավուրի բազմաթիվ երկեր դարձել են միջազգային հիթեր, Մաման, Բոհեմը դեռ 3 երիտասարդություն պետք է գիտնան, նա երկու կիթառ, ինչպես ասում են, հավերժական սեր, Ավե Մարիա եւ այլն։ Մշտական գործնությունը նպաստ հայազգի ծայր ազնավորի ցանկությունը նրա կողմից մշտապես կատարվողը, նա թիկունք ներ հայազգի։ Մեզ դրանով էր պայմանավորված նրա մահով հայազգի որբանալը։ Հիշեցնենք լեգենդար շանսոնյա մահացավ օկտեմբերի 1-ին 54 տարեկանում Ֆրանսիայի հարավարևելքում իջ տանը։
Հատուկ շնորհակալություն երաժշտական դպրոցին, ոչ միայն դպրոցի սաներին ազնվության երգ ուսուցանելու, այլև հեռուստատեսողին հաճելի ազնվության երաժշտություն հասցնելու համար։